աշխատանքը, որը մեր աչքի առջև էր, մենք տեսնում էինք, եւ նրա անմիջական շփումները հանրության հետ, քաղաքացիական հասարակության հետ, որը մեկ անգամ նա չէր զլանում, որը մեկի այդ հանդիպումից բացատրելուց, բացատրվելուց, համենայն դեպս այն տեմպերը, որը որ մենք կանխատեսում էինք, որովհետեւ ժամանակը չի սպասում, հապաղելու իրավունք ունենք, հանրությունը պետք է անմիջապես զգա, իսկ եթե հանրությունը չի զգում, խնդիրն ավելի են ավելանում, և բնականաբար ինքը նույնպես այդ գնահատականը զգաց և ինքը ներկայացրեց իր հրաժարականը։ Պարոն Պողոսյան, ինքներդ վարչապետի փոփոխության կարիք չեք տես։ Անձերի հետ կապված ես այդ կմից ձեռնպա եմ մնացել, ես ծրագրերի և կատարման քայլերի փոփոխության կարիք եմ տեսնում, որ պետք է դրանք ավելի ինտենսիվ լինեն, ավելի արագ լինեն և ավելի նոր ծրագրային մոտեցումներով պետք է այդ փոփոխությունները կատարվեն։ Ցավոք սրտի։ Մեր երկրում դեռ մեխանիզմները այնքան հիմնավորված և զարգացած չեն, որ մեխանիզմները անհատներին ղեկավարեն։ Անհատի դերակատարությունը բավականին մեծ է։ Ինքը, Հովիկ Աբրամյանը, բավականին ուժեղ անհատականություն, ես գնահատում եմ այդ անհատականությունը։ Անհատականությունը և մեխանիզմները պետք է միշտ համահունչ լինեն մեկը մյուսին, որպեսզի մենք արդյունավետությունը զգանք։ Սերժ Սարգսյանը երեկ խոսեց, որ փոփոխությունները մենք զգալու ենք շուտով։ Մոտավորապես երբ? Այլ ընտրանք չկա, եթե մենք չկարողանանք փոփոխությունները զգացնել տանք և այդ փոփոխությունը հանրությունը զգա, ես նորից եմ կրկնում և դա կրկնել եմ մեկ ամիս առաջ, մեր կառավարությունը, մեր իշխանությունը մտածելու տեղի ունի։ Մինչև երբ, ասում եք, մենք գնում ենք ընտրությունների և այդ մինչև ընտրություններ մենք պետք է որ կարողանանք կատարենք այն քայլերը, որպեսզի այն ինչ ծրագրեր ու մոտեցումներ ունենք, երբ դա հանրությունը չի զգում, մենք մտածելու տեղ ունենք։ Բայց ինքը աշխատում է Սերժ Սարգսյանի նախընտրական ծրագրում, չէ՞։ Բնականաբար Սերժ Սարգսյանի նախընտրական ծրագրերի շրջանակներում ինքը դրա իրագործման արագացման համար պետք է ներկայացնի ծրագրը։ Նաև մտավախություն կա, որ եթե այդ փոփոխությունը չդնեն, դες չեն ընտրի կարիք ընտրություններ ժամանակ։ Ընդհանուր առմամբ նույնիսկ փոփոխություններ լինելու դեպքում պետք չէ այդքան վստահ լինել, թե ում կընտրեն, մեկ պետք չէ, որովհետև բավականին իրավիճակներ է փոխվել և նախկին ընտրությունները չեն, արդեն բավականին քաղաքականապես զարգացել և քաղաքացիական հասարակությունը և մոտեցումներն են բավականին փոխվել և նաև եթե մենք անհանգստություն եթե ասենք չունենք, դա սխալ կլինի յուրաքանչյուր քաղաքական ուժի համար։ Մենք ունենք բավականին մեծ բաց ունենք ընդդիմության դաշտում։ Եվ այս ընդդիմության դաշտի բացը բավականին խանգարում է իշխանության աշխատելու համար։ Ինչու համար? Որովհետև բոլորը լսվել են, որպեսզի գրավեն այդ ընդդիմության դաշտը և դառան ով է ամենաանդիմադիր, այս կեսվածքով պետք է ընդունի։ Այդտեղ թիրախ վերցնում են իշխանությանը և մտածում են, ով շատ հայոյի իշխանությանը, նա ավելի հանրության մեջ կգտնվի, շահեկան վիճակում կգտնվի և ավելի դիվիդենդներ կշահի։ Եվ այստեղ իշխանությունը մնում է մենակ տասնյակ, մի քանի տասնյակ քաղաքական ուժերի դիմաց, որոնք միայն հավիանքների միջոցով, վարկաբեկելի միջոցով ցանկանում են գրավել ընդդիմության դաշտը։ Իհարկե նման տիպի ընդդիմությունը որևէ մեկ անգամ չի կարող մտածել մեծ ամասնության մասին կամ հայոերով ինչ-որ նպատակների հասնել։ Այլ խնդիրը, եթե մենք ունենանք այնպիսի կառուցողական ընդդիմություն, որը դրականը տեսնելով, գնահատելով, բացականը դնելով սեղանին, իշխանությանը ստիպի, որպեսզի գա քննարկումների, և այդտեղ նա դառնա իրոք կառուցողական ընդդիմություն, բավականին հեշտանում է իշխանության խնդիրը։ Եվ այս պարագայի դեպքում իր բնականաբար առաջանում են նաև վևեռացումներ, հասարակության վևեռացումներ։ Պարոն Պողոսյան, դուք ասում եք, որ հայոյողները մեծ ամասնության հույս չեն կարող ունենալ, բայց դուք տեսեք, որ զինված մարդիկ մտան, զենքով մտան ՊՊՑ և գրեթե ամբողջ հասարակությունը, այսինքն սա գրեթե ամբողջ հասարակությունը կողմ է մարդկանց, այսինքն սա իրենց հայոյանքն է, մարդիկ կողմ են այդ հայոյանքի այդ զենքի։ Ես խնդրում եմ ամբողջ հասարակությունը մի փոքր այլ հասկացողություն է, դա հարաբերական հասկացողություն է, ամենահամատիան դաշտում է, կար բավականին քանակություն, մասսակար, որոնք որ իրոք ի զարմանս ինձ իհարկե, որ նման երևույթին Հայաստանի Հանրապետությունում նման նպատակ ունեցող մարդուն զենքի միջոցով, ուժի միջոցով ինչ-որ նպատակի հասնել, որոնք արդեն իսկ բավականին տարիներ փորձեցին, որ իրենք չունեն այդ ռեսուրսը, որ կան իշխանության և գնացին ծայրահեղության։ Ես ցավում եմ դրա համար, բայց ես նաև հաշվում եմ նստում քաղաքական ուժերի գնահատականների հետ, առավել ևս դերակատարություն ունեցող քաղաքական ուժերի, որոնք բավականին քննադատաբար են մոտենում այդ խնդիրը։ Իրենք երկար ժամանակ ասպարեզում չկա։ Ումա, որովհետև
այսինքն դա նշանակում է, որ նրանք դրական վերաբերմունք չունեն այդ գործընթացի նկատմամբ։ Իսկ ինչ ունեմ ամբողջ հասարակությունը, դա հարաբերական հասկացողություն է։ Ես խնդրում եմ դուք Facebook-յան էջերով հասարակությանը մեկ կնեք։ Լավ, եւ ամենավերջին հարցին ներողություն ընդդեմ, ամենավերջին հարցը։ Այս փոփոխությունները, որ հիմա կառավարությունը կատարում է, սասնա ծրերը դերն է թե ինչ։ Այդ հարցին ես երեկ նույնպես անդրադարձել եմ, ուրեմն ընդհանուր առմամբ այս ընդհանուր բոլոր պրոցեսները, որոնք որ ընթանում են, նախընտրական կրքեր, ընտրությունների մոտեցումը, ինչ նաև վերջին իրադարձությունները, իսկ սրանք ասենք նպաստել են հասարակության բևեռացմանը։ Ես որ ասենք ինչպիսի փոփոխություն լիներ կամ փոփոխություն չլիներ, պետք է վերագրենք ինչ որ դեպքի, չլիներ սաստացրերի դեպքը, մեկ այլ դեպքի պետք է վերագրենք։ Ենթադրենք ապրիլյան պատերազմը պետք է վերագրենք, ապրիլյան պատերազմից հետո որևէ կադրային փոփոխություն ես որ լինում էր, ասում են սա ապրիլյան պատերազմի հետևանքներն է։ Հիմա եթե որևէ փոփոխություն լինում է, բնականաբար վերջի կարևորագույն իրադարձությունը որ եղել է սաստացրերի հետ, հանրությունը պետք կամ լրագրողները պետք է վերագրեն, սա սասացրների հետ։ Դրան կապչում են։ Ոչ, պարզապես նման երևույթները, նման նեգատիվ երևույթները նպաստում են հասարակության բևեռացմանը։ Իսկ հասարակության բևեռացման հետ կապված նաև վարչապետը չի թաքցրել, որ պատճառներից մեկը նաև դա էր, որ ինքը ներկայացնում է իր ձեռքը։ Ամբողջ ասան չբացառեցիք երկար կապչունան, ասեցիք համաձայն չեք, որ կարճ ժամկետով հետո է վարչապետ լինելու Կարեն Կարապետյանը։ Ինչի վրա է հիմնվում ձեր Եվ ինքը երկարաժամկետ Հայաստանի Հանրապետությունից չի բացակայել, ես չեմ ուզում մտնել իրավական դաշ, դուք կարող եք, այո, եկեք գնացել, դուք կարող եք իրավական պատասխաններ պահանջել։ Լավ, այսինքն հայական երկարաժամկետ պլաններ ունի Կարեն Կարապետյանի հետ։ Կապված է աշխատանքից եւ իր ծրագրերի իրականացումից։ Իսկ ով է ասում, որ մենք այս ներկայիս կառավարությունը երկարաժամկետ ծրագրեր չենք ունեցել։ Ամեն ինչ կապված է աշխատանքից։ Ես չեմ ցանկանում նախորդ գնահատականներ տալ, որ ամենափայլունն է, ամենալավագույնն է։ Կաշխատի 6 ամիս, 1 տարի, կտանք դրա գնահատականները։